Տիկին նախարար, մի քանի հարց ունեմ։ Պաշտպանության նախարարությանը տրամադրվող բյուջեի կրճատման ֆոնի վրա մենք տեսնում ենք, որ ներքին գործերի նախարարության բյուջեն էականորեն չի կրճատվել։ Երբ նախորդ տարիներին հարցնում էինք ՆԳՆ բյուջեն ոստիկանության այն ժամանակվա ինչեր աճում, պատասխաններ, որ աճի հիմնականում պայմանավորված է բարեկային ծառայության ներդրման հետ, մեքենաներ, համազգեստներ, թանկ-զենք, ու ավելի թանկ քան Մակարովը համենայն դեպս։ Հիմա բարեկային ծառայությունը ոնց որ թե արդեն ստեղծված է, մեքենաները կան, համազգեստը կա, զենքը կա։ Հետևաբար պետք է ենթադրել, որ կրճատում պետք է լիներ, բայց մենք այդ 2-3 միլիարդի տարբերությունը էլ եմ ասում, մի քանի տոկոս է։ Ինչով է պայմանավորված բյուջեի պահպանումը։ Մյուս խնդիրը կախված է բյուջեի ներկայացման հետ։ Հիմա այն ինչ որ մենք ենք ստացել, այստեղ առանձին տողով գալիս է օրինակ ազգային գվարդիայի ստեղծում։ Լավ, հասկացա, օրենքը անցավ, ազգային գվարդիան ստեղծվեց, ոստիկանության զորքերի գործառույթները էականորեն անցնում են ազգային գվարդիային։ Բայց ինչով եք դուք պայմանավորում այն հանգամանքը, որ նախորդ օրենքով, ինչով եք պայմանավորումը հանենք, լավ, նախորդ օրենքով ոստիկանության գվարդիան կարող է ներգրավել սահմանների պաշտպանությանը, գվարդիան չէ, ոստիկանության զորքեր։ Հիմա դա անվել է։ Հետևաբար պետք է ենթադրել, որ բյուջեն պետք է կրճատվեր, որտեղ մի էական գործառույթ դուրս է եկել։ Այն աղյուսակը, որը մենք ստացել ենք, ցավոք սրտի չի տալիս, թե նախորդ տարի ոստիկանության զորքերին ինչքան է տրամադրվել, հիմա ինչքան է տրամադրվում ոստիկանական գվարդիային, բայց ինձ հետաքրքիր է, այդ գործառույթի իրականացման համար, որը պետք է իրականացնի ազգային գվարդիան, ինչ բյուջետային փոփոխություններ են տեղի ունեցել։ Եվ մյուսը, ելի մենք տեսնում ենք, որ առանձին 26 թվականի համար ծանր հանցագործությունների դեմ պայքարի բյուջե կա, միջին եւ առանձնապես ծանր, միջին եւ ծանր հանցագործությունների, խնդրեմ ելի ներկայացնել այդ բյուջետային համեմատությունները, լավ, այդ գործառույթների իրականացման համար ինչ փոփոխություններ են եղել, որովհետեւ մենք տեսնում ենք մասնավորապես առանձնապես ծանր զենքով գործադրման հանցագործությունների աճ, նմանապես եւ թմրամիջոցների շրջանառության աճ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հերթագրվածները շատ են եւ մեր ժամանակային գրաֆիկը այնպես Չէ, դրա մասին չեմ ասում։ Արձագանքների մասով եմ ասում, որսի հնարավորություն տանք, որ բոլորը ինչքան հարց ունեն հնչեցնեն։ Խնդրեմ տիկին նախարար։ Եթե դեմ չեք։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, անդրադառնալով առաջին հարցադրմանը եւ նաեւ ձեր բերած հիմնավորմանը, պիտի փաստեմ, որ ոստիկանության ոլորտի բարեփոխումները միայն բարեկային ծառայության մասին չէ։ Եվ եթե ուշադիր ենք անցած տարվա պետական բյուջեի քննարկումներին, պիտի նկատեինք, որ ոստիկանության գվարդիայի ձևավորման պայմանավորված նախատեսված է եղել շուրջ 5 միլիարդ դրամ միջոց, որպիսի մենք կարողանայինք այս տարվա կտրվածքով ունենալ ծառայության բացումը։ Ընդ որում նախատեսված միջոցները չեն եղել ամբողջական, որովհետև մենք պլանավորել ենք փուլային սկզբունքով կարողանալ, այսպես ասեմ, թարմացնել ամբողջ ավտոպարկը, մնացյալ բոլոր հարցերը եւ նախատեսված միջոցները առավելապես այս տարվա կտրվածքով ծախսվել են ոստիկանության գվարդիայի արտաքին նկարագրի փոփոխությանը, նկատի ունեմ համազգեստ, սաղավարտ, վահան, պաշտպանական այլ միջոցներ, զենքեր, հատուկ միջոցներ, հիմնականում նրանք են, որոնք ամենօրյա օգտագործման են, որոշ խմբականակ նաև ավտոպարկն է թարմացվել եւ արդեն 2026 թվականի կտրվածքով փորձելու ենք շարունակել այս ուղղությամբ աշխատանքները, որպեսզի նաև բյուջեի վրա էական բեռ չլինի եւ մենք բաշխել ենք միջոցառումների իրականացումը տարբեր տարիների բյուջեի վրա։ Եվ նաև պիտի նկատենք, որ համայնքային եւ քրեական ոստիկանությունները եւս կան ոստիկանության կառուցվածքում եւ 2025 թվականի բյուջեով նախատեսված եղել նաև տրանսպորտային պարկի թարմացում ոստիկանության այս երկու ուղղությունների համար եւս, որովհետեւ իրականացնել ոստիկանական ծառայություն եւ օրինակ հերթապահ ժամանակահատվածում չունենալ տրանսպորտային միջոց, որով որ կարելի է հասնել դեպքի վայր, սա ոստիկանության մասին չէ։
չի կարող ոստիկանը չունենալ անհրաժեշտ ավտոպարկ եւ սպառազինությունը, որպիսի իրականացնի իր արժեվ դրված խնդիրները եւ ըստ այդմ մենք այս տարվա կտրվածքով որոշակի համալիրումներ ունեցել ենք նաեւ այս տեսանկյունից եւ նաեւ ուզում եմ փաստել հարգելի գործընկերներ, որ 2025 թվականի կտրվածքով մինչ այս պահը ես կարող եմ փաստել, որ ոստիկանության ոլորտի բարեփոխումների շրջանակներում համաչափորեն երբևէ ոստիկանության բոլոր ստորաբաժանումները չեն ստացել որևէ գույք կամ տրանսպորտային միջոցներ, այս տարին բացառիկ է այս տեսանկյունից եւ թե պարեկային ծառայությունում ունենք վերազինումներ, թե համայնքային եւ քրեական ոստիկանությունում ունենք վերազինումներ եւ թե նաեւ էականորեն վերազինվել է ոստիկանության գվարդիայի ընդհանուր սպառազինությունը եւ տրամաբանական է, որ բյուջեն էական կրճատում չի ունենալու, ունի որոշակի հատվածով կրճատում, որովհետեւ մենք շարունակելու ենք բարեփոխումների իրականացումը եւ նաեւ եթե նկատեք, էական առույցի բաժինը ՆԳՆ համակարգի ընկնում է աշխատավարձի վարձատրությանը եւ դրան հավասարեցված միջոցներին եւ նաեւ պիտի փաստեմ, որ բարեփոխումների շրջանակում մենք այն հանձնառությունն ենք ունեցել, որ որևէ ծառայող կառուցվածքային փոփոխության պայմանավորված որևէ ֆինանսական, այսպես ասեմ, բացասական հետևանք չպիտի ունենա եւ ըստ այդմ նաեւ աշխատավարձային կտորով այս տեսանկյունից եւս պատկերը պահպանվել է գվարդիայի ստեղծման պայմանավորված մենք գվարդիային չենք հեռացրել Հայաստանի Հանրապետության պաշտպանական ֆունկցիայից, այլ հակառակը գվարդիային տվել ենք թիրախային գործիքակազմ, պաշտպանությանը մասնակցելու եւ աջակցելու եւ նաեւ կարեւոր է այն հանգամանքը, որ եթե մենք խոսում ենք լավ կառավարման համակարգի մասին, հանրապետությունում չի կարող լինել երկու պետական մարմին, ով որ ունի նույն գործառույթը։ Հետևաբար պաշտպանական գերատեսչությունն ունի իր ինքնուրույն գործառույթը, իսկ մնացյալ գործառույթներով ըստ էության աջակցման ֆունկցիա պիտի ունենան մնացյալ մարմինները եւ ոստիկանության գվարդիան ազգային ժողովի կողմից ընդունված օրենքով հենց պաշտպանական գործառույթի աջակցման ֆունկցիա ունի։ Եվ նաև եթե ուշադիր լինենք, կնկատենք, որ ոստիկանության գվարդիայի մասին օրենքով հակառակը ավելացել են լիազորությունները եւ ոչ միայն հասարակական կարգի եւ անվտանգության ապահովման ֆունկցիա ունենք նաև պետական պահպանության ֆունկցիա, ունենք արտակարգ եւ ռազմական դրության ժամանակ աջակցման ֆունկցիա, ունենք քրեական դատավարության մասնակիցներին պաշտպանական որոշումների ապահովման ֆունկցիա եւ ունենք նաև ուղեկցող ստորաբաժանման ֆունկցիա եւս։ Հետևաբար, եթե հանրագումարով նայենք, ոստիկանության գվարդիան բավական բազմագույն, այսպես ասեմ, ֆունկցիոնալ ունի եւ ըստ այդմ անհրաժեշտ միջոցները հատկացվել են հենց այս տրամաբանությամբ։ Իսկ ինչ վերաբերում է մնացյալ հանցագործություններին, պարոն Խաչատրյան, ես արդեն իսկ խոսքի սկզբում ներկայացրեցի ընդհանուր պատկերը եւ փաստեցի, որ ընդհանուր մասնաբաժնում ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների մասնաբաժինը նվազել է 9 ամիսների հաշվարկով։ Կարծես թե բացարձակ չթողեցի, շնորհակալություն։